որոն վարչապետ երկրորդ նախագահի տեսն ընդունվեցության զարգացման ներքին եւ արտաքին ոչ մի հեռանկար ինչպեսին է ձեր արձագանքը ես տեսնում եմ եւ ես համոզված եմ ուղղակի որ հաջողվելու է կառավարությունը եւ ես տեսնում եմ մեր կառավարության առաջիկա խնդիրը զարգացնել տնտեսությունը որից որ կածանցվի մեր ժողովրդի բարեկեցիկ ապահով կյանքը եւ դա ես տեսնում եմ եւ բոլորը հասկանում են նաեւ երկրորդ նախագահն առավելես որ դրա համար ժամանակ է պետք որպեսզի մենք արձանագրենք հաջողություն նույն այդ ճանապարհը նաեւ անցել ենք մենք երկրորդ նախագահի հետ եւ ես համոզված եմ որ մենք ջանք չենք խնայելու որպեսզի մեր տնտեսությունը զարգացնենք եւ մեր հայ ժողովուրդը արժանի ավելի բարեկեցիկ կյանքով ապրելու համար եւ դրա համար մենք որից եմ գրկում ջանք չենք խնայելու ամեն ինչ անենք որպեսզի այդ հաջողությունը արժանագրենք։ Նոյեմբերի 19-ին հյուրասեկական նախագահները ստորագրում են, դա հիշում եք պայմանավորվածություն կար, որ վարչապետերը այցելեին Հայաստան եւ այդ գործառույթ իրականացնենք, հիմա տեղափոխվել են նախագահների դաշտ եւ իրենք հոկտեմբերի 10-ին ինչպես բոլորը գիտեն Նազարբայևը հայտարարել հավաքվել են նախագահների միջոցով։